Ժողովրդի հոծ բազմության ներգայությամբ նշվեցավ հայեղափոխական թշնացության 123 ամյակը 5-7-5 դեկտեմբերի երեկոյան Դուբայի Էմիլ Լահութ համալիրի մեջ։ Լիբանանի և Հայաստանի քայլերքներու ընդդրութենեն երկներգաներ մեկ վարյան հոդնգայստրության փարկեցին նահատակներուն հիշատակը, որ մեծ քոյցա Լիբանանի գետրոնական կոմիտեի քարոշչական հանձնախումբին աննով բացման խոսք արդասանեց Հուրի Ղազարյան։ Ապա ցուցադրվեցավ դեսերիզմով, որուն մեջ Լիբանանի հայընկերության դարբեր ոլորտներու ներգայացուիչներ իրենց վկայությունները խոսացին հայեղափոխական թշնացության մասին։ Օրվան առաջին բանախոսներ հոյից Լիբանանի գետրոնական կոմիտեի ներգայացուիչ Հակոբ Խաչերյան, որ հաստատեց, թե թշնացության օրը հաշվետվության օր է։ Խաչերյան անդրադարձավ շրջանային և հատկապես Լիբանանյան զարգացումներուն, դիտել տալով, որ թշնացության քաղաքական ուղեկիցին հիմնական պատկանն է, որ Լիբանան պետք է շարունակի պահպանել միջհամայնքային համագեցության սկզբունքը, մերժելով ներ լիբանանյան փախումները։ Անդրադարձավ նաև Լիբանանի քաղաքացիական պատերազմի ընթացքին, որ թեքրված թրագան Չեզոքության, որում բահբանման համար նահատակներ դվավ Լիբանանի հայ քաղաքը։ Թշնակության քաղաքական ուղեկիցի անշեմ բահբանումը նպատակատված է քերատասել համայնքի անվտանգությունը և անոր համար չներկաշվի լիբանանյան կողմերու անվերջանալի քաշքշուկներուն, համայնքներու միջև անդադար գտնվող վեճերուն, խզումներուն և փախումնային վիճակներու մեջ։ Ապա գետրոնական կոմիտեի ներգայացուիչը անդրադարձավ Լիբանանի մեջ Թուրքիա և Ադրբեջանի ներգայության և այդ կծով սկոնության հրավիրեց լիբանանյան բոլոր կողմերը։ Հայոց ցեղասպանության հայրամյագին և երիտասարդության անդրադառնալով Խաչերյան խոսեցավ ճանաչում են թեպի հագուցման պահանջադիրական հանքրվան թևագոխելու մասին և այս կծով նշեց, որ հայ երիտասարդը հանցնարու է հայտադի նկատմամբ և ունի մեծ թերագադարություն դարբեր բնագավառներու մեջ։ Երիտասարդությունը մեր ավական չէ։ Երիտասարդությունը պետք է լա մեր ներգան, որ նա է պիտի ճշտե մեր քաղաքի ավական։ Երիտասարդացումը գրթական, մշակութային, մարզական բնագավառներու մեջ երիտասարդ դարի ոչ թե ներգրավումը, այլ ուղղակի ղեկավարումը անոր կողմի բացարձակ անհրաժեշտություն է այսօր։ Բայց որպեսզի այդ բոլոր առողջ ձևով կայանան, երիտասարդությունը պետք է ինձին պատրաստի քաղաքապարականապես։ Քաղաքապարական պատրաստությունը, միջազգային հրատարակչություններուն ծանոթացումը, հակառակորդներու աշխույժ գործունեության հետևիլը, բայց նաև քաղաքային խնդիրներուն խոր նոր ձևերով լուծումներ ապահովելու անհրաժեշտությունը պետք է մարմինը ստանան երիտասարդության կողմէ։ Հոյից Լիբանանի գետրոնական կոմիտեի ներգայացուիչը նաև խոսեցավ Լիբանանի հայությունը մտահոգող ընկերային տնտեսական դժվար պայմաններուն և հարցերու մասին, հաստատելով, որ հոյից Լիբանանի գետրոնական կոմիտեն վճռագամ է այս երկարաշունչ աշխատանքին լծվելու, իրեն հետ աշխատանքի լծելու նաև ժողովուրդը, որ մեծնած է ան և որուն համար կգործե։ Իսկ ինչ կվերապերի միջնարևելքի շրջանները նարդակախտի մղումներուն, Խաչերյան համոզում հայտնեց, որ միջնարևելյան քաղաքները կշարունակեն պահել իրենց ռազմավարական նշանակությունը, իբրև մեր հայրենիքին սահմանամերձ շրջաններ, իսկ եթե անհաղթահարելի պատճառներով մեր գարկ մահարենագիցներուն քայլերը պիտի ուղղվին թեպի Թուրս, ապա նման դեղաշարժմը ձեռագրված ձևով պետք է հունավորել թեպի հայրենիք, արդակախտը վերածելով ներքաղթի։ Քաղաքային ներազգային շատ սուր մարդահրավերներ մեզ իմդաձել կուտան, որ թե իբրև սև, թե իբրև սկսպունք և թե իբրև աշխատանքի եղանակ ու ոչ, Թշնակցությունը Լիբանանի մեջ աշխատելու ավանդական ձևին վերադարձ պիտի կատարի։ Հերու լուսարձակները, կարելի եղածին չափ հերու լրատվական լուսարձակները և լիբանանյան քաղաքական ֆոլկլորի հատկանշված երթևեկները։ Թշնակցության քաղաքական ու ներազգային գործունեությունը այստեղ ավելի պիտի հատկանշվի քննարկումներով, վերլուծումներով, որոնք բոլորն ալի վերջո ուղված պիտի լինեն համայնքի շահերուն, անվտանգության պահպանման և շրջանային զարգացումները հայկական թյուտանգինները ընկալելու մոտեցումներուն։ Խաչերյան եզրափակեց, որ ժողովուրդին այդ ժողովուրդին համար գարկախոսը կշարունակե մնալ հայ հեղափոխական թշնակցության աշխատանքին սկզբունքը։ Ապակեղ արվեստական Հայդակրով, Սարին Պոլադյան դպավորիչ կերպով ներգայացուցոս Սարգսյանի վերջին ջարը, որ մեկ ազգային հեղափոխական երկերով ելույթ ունեցան համասկայնի այկ երիտասարդական երչախումբ նվակախումբը խմբավարությամբ Սակար Քեշիշյանի։ Ապա խոսք արավ Հոյիցա բյուրոյի ներգայացուիչ Հրանտ Մարկարյան, որ իր խոսքի մեջ շեշտը թերավ Հայաստանի քաղաքական ընկերային իրավիճակին վրա
որբեսի գարելի լաջշտել փածտողումները եւ աշխատիլ զանոնք ուղելու նպատակով։ Մարկարյան հատկապես լուսարձագիտակարապ Հայաստանի մեջ դարերային փնույթը ստացած արդակախտը, անկորձությունը, աշխատավարձերու անբավարարությունը եւ դարբեր տեսակի անարդարությունները, հաստատելով, որ թաշնակցությունը պետական շահերը կերաթասելով արդեն իսկ մշակած եւ ներգայացուցած է, մենք ուզում ենք ապրել մեր երկրում խորակիրը գրող ծրագիրը։ Մենք գերադասում ենք պետական շահը ուսակցական շահից։ Մենք գերադասում ենք ժողովրդի շահը ուսակցության շահից։ Եվ երբ ախտորոշում ենք անում եւ մատնանշում ենք հիվանդությունը, մեր նպատակը իշխանության գալը չէ, այլ հիվանդությունը բուժելը։ Մենք մի կողմ չենք քաշվում ու օր ու գիշեր միայն ողք ու քննադատություն հնչեցնում։ Հրանտ Մարկարյան հաստատեց, որ թաշնակցությունը ամեն բարև վերգը քերաթաս է ազգային շահերը։ Մեզ ասում են՝ դուք ինչ ընդդիմություն եք։ Ընդդիմությունը ամենուր պետք է հարվածի իշխանություններին։ Մենք ասում ենք՝ հաճը սոցարմների, եթե ստեղծվում է հնարավորություն մյուսների հետ, նույնիսկ մեր կողմից չընդունված իշխանությունների հետ, պաշտպանելու ազգային շահը, մենք պարտավոր ենք պաշտպանել։ Մենք ասում ենք, մեր ներազգային, ներպետական հակադրությունները, տարաձայնությունները պետք է ավարտվեն այնտեղ, որտեղ անհրաժեշտություն և կարելություն է ստեղծվում միասնաբար պաշտպանելու ազգային պետական շահերը։ Առ այդ անկարևոր նկատեց հզոր պետականություն ունենալը, Ղարաբաղի հարցն ու հայթադի հետապնդումը ամեն ինչ է վերթասելը, Հայաստանի եւս Սփյուռքի մեջ թաշնակցության հզորացումը, Սուրյահայության զորակցությունը, հայոց ցեղասպանության հայրամյա գիշեմին Սփյուռքի գազմագերպման անհրաժեշտությունը, որով հետևանիգա հիմնական թերագադարություն ունի հայրենիքի հավելյալ հզորացման իմաստով։ Թաշնակցության 123-ամյակի նվիրված հանդիսությունը փակվեցավ մշակման որ կայլերքով։